Բարձրագույն դատական խորհուրդը քննեց դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի միջնորդությունը Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Հովանես Մելքոնյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Հանձնաժողովի պնդման դատավորը թույլ է տվել դատավարական ժամկետների խախտում և 1 տարուց ավելի իրեն մակագրված գործով որևէ դատական ակտ չի կայացրել։ Հիմք ընդունելով վերոգրյալը բարձրագույն դատական խորհուրդը որոշեց կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությունը բավարարել և դատավոր Հովանես Մելքոնյանին հայտարարել նկատողություն, որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնականը։ Դատական լիստն ավարտված է։